Հարգելի բարեկամներ, այս տեսանյութը դիտեք ոչ վեր։ Սա շատ կարևոր տեսանյութ է, որի մասին բոլորը պետք է իմանան։ Շնորհակալություն ուշադրության համար։ Թուրքիայի հյուսիսում ջրհեղեղի հետևանքով մեկուսացման մեջ է հայտնվել 300 հոգանոց մի ամբողջ գյուղ։ Թուրքիայի հյուսիսում գտնվող Բարթն նահանգում հորդարատ անձրևների հետևանքով ծովի ջրի մակարդակի ամբարտակից անցնելու պատճառով ջրի տակ է մնացել մի ամբողջ գյուղ։ Գյուղի շուրջ 300 բնակչի հետ կապ հաստատել չի հաջողվում արդեն ավելի քան 24 ժամ։ Այս մասին գրում է թուրքական Հյուրիյեթ պարբերականը։ Նշվում է, որ գյուղի բոլոր տները զրկված են էլեկտրականությունից, բնակիչները չունեն սննդի և ջրի անհրաժեշտ պաշարներ։ Գյուղապետը դժգոհել է, որ իշխանությունները մարդկանց ջրհեղեղի գոտուց դուրս բերելու ուղղությամբ որևէ քայլ չեն ձեռնարկում։ Որպես գյուղապետ մարդիկ ինձնից օգնություն են ակնկալում։ Ես զանգահարել եմ պետական պաշտոնյաներին, բայց ոչինչ չի արվում։ Զանգել ենք արտակարգ իրավիճակների նախարարություն, եկան, իրենք էլ կանգնած սպասում են։ Չեմ հասկանում, պետությունը մի հատ մոտորանավակ չունի, տրամադրի գոնե այդ մարդկանց հաց ու ջուր տանենք, ասել է համայնքապետը։ Նյութի աղբյուրը թերթեյեմ։ Արցախում կասետային ռումբի պայթյունից վիրավորվել է 3 սակրավոր։ Հումանիտարական ազերծման կենտրոն հիմնադրամի սակրավորներն օգոստոսի 11-ին Արցախի Հանրապետության Մարտունու շրջանի Նոր Շեն համայնքի տարածքում ինժեներահետախուզական աշխատանքներ իրականացնելիս նախնական տվյալներով կասետային ռումբի պայթյունից վիրավորում են ստացել։ Այս մասին հաղորդագրություն է տարածել Արցախի արտակարգ իրավիճակների պետական ծառայությունը։ Ըստ ԱԻՊՑ հաղորդագրության շտաբ բժշկական օգնության մեքենայով 2 սակրավոր մարմնական տարբեր աստիճանի վնասվածքներով տեղափոխվել են հանրապետական բժշկական կենտրոն, նրանց առողջական վիճակը բավարար է։ Սակրավորներից մեկը տեղափոխվել է Մարտունու շրջանային բուժմիավորում, վերջինիս վիճակը կայուն ծանր է։ ԱԻ պետական ծառայությունն ավելի ուշ կտրամադրի հավելյալ տեղեկություն։ Նյութի աղբյուրը առաջին է եմ։ Բայդենը մոլորվել է Սպիտակ տան մուտքի մոտ։ ԱՄՆ նախագահ Ջո Բայդենը Սպիտակ տան մուտքի մոտ անտեսել է անվտանգության գործակալի ցուցումները։ Այս մասին հայտնում է Daily Mail-ը։ Միջադեպի տեսագրությունը հրապարակել է The Hill պարբերականը։ ԱՄՆ-ի ղեկավարը Վաշինգտոն է վերադարձել Դելավեր նահանգ կատարած գործուղումից։ Տեսագրության մեջ երևում է, թե ինչպես է գործակալն ուղղորդել նրան Սպիտակ տուն մտնել հատուկ ճանապարով, իսկ ինքը Սիզամարգով առաջ է անցել։ Այնուամենայնիվ քաղաքական գործիչը չի լսել ցուցումը և գնացել է անվտանգության աշխատակցի հետևից։ Այս միջադեպը քննադատության նոր ալիք է առաջացրել 78-ամյա Բայդենի շուրջ։ Հանրապետական քաղաքական գործիչները վրդովվել են, որ նախագահը մոլորվել է իր նստավայրի մուտքի մոտ և հերթական անգամ կասկածի տակ են դրել նրա ճանաչողական ունակությունները։ Նյութի աղբյուրը մամուլ է եմ։ Համոզված եմ, որ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարը երեկվա պես գլուխը բարձր դուխը տեղը հայ ժողովրդի և հայոց բանակի պատիվը բարձր պահելով վճռական զրույց կունենա նաև Ռուսաստանի Դաշնության Պաշտպանության նախարար Շոյգուի հետ և առանց կաշկանդվելու նրա երեսին նույնպես կասի ճշմարտությունը։ Ես կարծում եմ, որ այս համարձակությունը նաև առաջացել է այն բանից, որ Հայաստանն այլևս ունի Ֆրանսիայի և ԱՄՆ-ի երաշխավորությունը։ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարար Արշակ Կարապետյանը ՌԴՊՆ նախարար Սերգեյ Շոյգուի հրավերով աշխատանքային այցով մեկնել է Ռուսաստանի Դաշնություն։ Պարոն Կարապետյան, մենք հոգով և մտքով ձեր հետ ենք և լիարժեք գնահատում ենք ձեր անկեղծությունն ու վճռականությունը, գրառումը կատարել էր Հայկ Թորոյանը իր Facebook-յան էջում։ Զինծառայողների աճյունների որոնողական աշխատանքները շարունակվում են մատաղի սթալի շուղություններում։ Ռազմական գործողությունների ընթացքում զոհված և մինչև օրս անհետ կորած համարվող զինծառայողների աճյունների որոնողական աշխատանքները այսօր փրկարարական մեկ ջոկատով շարունակվում են Մարտակերտի շրջանի հյուսիսարևելյան թևում մատաղի սթալի շուղություններում։ Այս մասին տեղեկացնում են ԱՀՆԳՆ ԱԻՊՑ-ից։ Արդյունքների մասին ԱԻ պետական ծառայությունը կտրամադրի հավելյալ տեղեկություն։ Նշենք, որ զինադադարից հետո Ադրբեջանի վերահսկողության տակ անցած տարածքներից մինչ օրս հայտնաբերվել և արդեն հաստատվել է 1634 աճյուն։ Նյութի աղբյուրը առաջին է եմ։ Ոչ մեկ լացողին չի հարգում, Հայաստանը պետք է ուժի դիրքերից խոսի։ Օգոստոսի 9-ին Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարար Արշակ Կարապետյանն ընդունեց աշխատանքային այցով Հայաստանի Հանրապետություն ժամանած հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության գլխավոր քարտուղար Ստանիսլավ Զասին։ Պաշտպանության նախարարը նախ հապկի քարտուղարին հիշեցրեց, վերջինիս այցին Հայաստանում սպասում էին դեռ մայիս ամսին, բայց ցավոք սրտի այցը այդպես էլ տեղի չունեցավ։ Ապա բավական կոշտ շեշտադրման բանդրադարձել է Հայաստանի Հանրապետության սահմանին ստեղծված իրավիճակին։ Այսօր մեր սահմաններին ձևավորվել է կայուն ծանր իրավիճակ։
Մայիս ամսին ադրբեջանական զինվազուժերը երկու ուղությամբ ներխուժեցին հայկական տարածք։ Դա մեզ անչափ անհանգստացնում է։ Մենք խաղաղության կողմնակից ենք։ Մենք որևէ պարագայում չենք ուզում իրադրության լարում մեր սահմաններին։ Միևնույն ժամանակ մենք պատրաստ չենք համակերպվել գործողությունների հետ, որոնք կարող են հանգեցնել Հայաստանի պետական սահմանի խախտմանը։ Մենք վճռականորեն պաշտպանելու ենք մեր տարածքները, մենք իհարկե ձգտում ենք խաղաղ ճանապարհով լուծել այս խնդիրը, ի ցույց դնելով մեր խաղաղասիրությունը։ Միևնույն ժամանակ մեր համբերությունը նույնպես անսպառ չէ և մեր սահմանների ստեղծված իրադրության խաղաղ հանգուցալուծման բացակայության պարագայում մենք իրավունք ենք վերապահում խնդիրը լուծել ուժի կիրառմամբ, ասել է նախարարը։ Արշակ Կարապետյանն ափսոսանքի հայտնել, որ հապկում առկա որոշումների կայացման և ճգնաժամային իրավիճակներին արձագանքման մեխանիզմները չեն համապատասխանում օպերատիվ իրադրության զարգացման ներկայիս պահանջներին։ Թեմայի շուրջ առաջին լրատվականի մի քանի հարց ուղեց ապարանջոկատի հրամանատար Ռազմիկ Պետրոսյանին։ Պարոն Պետրոսյան, Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարի այս կոշտ շեշտադրումները ինչի մասին են խոսում, և արդյոք Հայաստանը հիմա պատրաստ է իսկապես ուժ կիրառել հակառակորդին Հայաստանի Հանրապետության տարածքից դուրս շպրտելու համար։ Ես չգիտեմ, թե քաղաքական տերմիններով նման հայտարարությունների անհրաժեշտությունն ինչքանով կա, բայց ռազմական առումով նման կոշտ հայտարարության անհրաժեշտությունը կար, մանավանդ որ մեր բանակը իրականում միշտ էլ իր բարձրության վրա է եղել, սակայն մենք մեր կրավորական կեցվածքով միշտ էլ ոգևորել ենք հակառակորդին, բայց հիմա մեր բանակի դուխի նվիրվածությանը համարժեք հայտարարություններ են պետք։ Մենք զինվորականերս պիտի հետևություններ անենք, բանակը միշտ պատրաստ պահենք և անհրաժեշտության դեպքում գործողություններ իրականացնենք այնպես, ինչպես Երասխում, ինչպես Վարդենիսում, բոլոր ուղություններով պիտի համարժեք պատասխաններ տրվեն, հակառակորդն իր սեփական արյան հոդից է վախենում։ Հետևաբար ես ողջունում եմ մեր նախարարի այդ կեցվածքը և մենք ոչ միայն խոսքով, այլև գործով պիտի դա ապացուցենք։ Ոչ եմ անում մեր բոլոր զինվորականներին պատրաստ լինել և բարձր պահել մեր բանակի ոգին։ Հայաստանը 44-օրյա պատերազմից հետո իր կեցվածքը կերպարը Հայաստանում ներքաղաքական իրավիճակի կայունացումը հիմա Հայաստանին իրավունք է տալիս ուժի դիրքերից խոսել և ինչու չէ, նաև մեր ռազմավարական գործընկերոջը հորդորենք մեր կշիռը գնահատել։ Ես հիմա մեր ընդդիմադիր ուժերին էլ եմ հորդորում դեմքով շրջվել պետությունը, պետականությունը և բանակի ամրապնդումը։ Բանակը չսարքենք քաղաքական շահարկումների թեմա։ Մենք պետք է բանակը դրանից զերծ պահենք, որպեսզի կարճ ժամանակում կարողանանք վերականգնել բանակի հաղթական ոգին, և այդպես էլ լինելու է։ Բայց պատերազմից շատ չի անցել և հիմա Հայաստանը պատրաստ է նոր ռազմական գործողության, եթե հակառակորդը չգնա խաղաղ ճանապարհով հարցի լուծման։ Արանքից հանում ենք քաղաքական այս ներքին խժդժությունները ընդդիմադիրների կողմից բանակը նսեմացնելու, բանակի մասին վատ խոսելու փորձերը, հոգեբանական ճնշումը և բանակը կարճ ժամանակում նորից իր բարձր դիրքում կլինի, բայց դրա փոխարեն հիմա որոշ քաղաքական ուժեր բանակին հոգեբանորեն ճնշում են։ Փառք Աստծո, բանակում իրականացված որոշ փոփոխություններ, կադրային նշանակումներ հույս են ներշնչում, որ կարճ ժամանակում, այո, մենք վերականգնելու ենք բանակի նույն բարոյահոգեբանական վիճակը, որը ունեցել ենք։ Այո, հայ զինվորը, հայ սպան միշտ էլ պատրաստ է եղել պատվով իրականացնել իր առջև դրված խնդիրը, հիմա էլ ոչ մի կասկած չունեմ։ Պարոն Պետրոսյան, Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարի հետ հանդիպումից հետո հապկի գլխավոր քարտուղարն ասել է, որ կարծում են, որ հայ-ադրբեջանական սահմանին տեղի ունեցող միջադեպերը սպառնալիք են հապկի անդամ Հայաստանի անվտանգությանը։ Դուք ինչ-որ կապ տեսնում եք այս հայտարարության և Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարի հայտարարության միջև։ Ոչ մեկ լացողին չի հարգում, իհարկե ես կապ տեսնում եմ այդ երկու հայտարարությունների միջև։ Եթե մենք պատրաստ չլինենք մեր տունը պահելու, ոչ մեկ չի պահի։ Մենք միշտ էլ ասել ենք, որ կողմնակից ենք խաղաղության, բայց արժանապատիվ խաղաղության։ Մենք հիմա պետք է ավելի կառուցողական կերպարով հանդես գանք, հետևաբար ես ավելին քան ողջունում եմ Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարի կոշտ շեշտադրումները։ Ես պատրաստ եմ հնարավորությունների սահմաններում աջակցել, որ նախարարի ասացները իրականություն դառնան։ Նյութի աղբյուրը առաջինն է։